հետապնդությունը պապա կանեկած ամեր ընտանիքեմ, պապը սեր պահան, պապի ձեզ հետո ես եմ սկսեմ մեղովապուծությունով զբաղվել, ես զբաղվել եմ 97 թվականից։ Ամեն տարի փետրվարին Արավոսկանյանը մեծ պարնից մեղվանտանիքները տեղափոխում է Թումանյան, որտեղ միջև ամառ մեղուն աշխատում է, կուտակում բավականաչափ մեղր, ու երբ արդեն մեծ պարնիում էլ եղանակը տաքանում է, տեղափոխվում են այնտեղ։ Չէ, մեր մոտ հիմա նոր ծառեր բողբոջ են տվել, մեր մոտ շատ ցուրտ ստեց, մի ամիս հետ է եղանակը, մենք դրա համար բերում ենք զարգացնելու համար լորվա մարզեն բերեմ Թումանյանի տարածաշրջան, տակությունն է հիմնականում էստեղ պետք ու ծաղկափոշին, որ մեղուները զարգանան։ Եթե մենք մեղուները չբերենք զարգացնենք, մենք քիչ մեղր ենք ստանում, 5-ից 10 կիլո կստանանք, իսկ եթե զարգացնենք 25 կիլո մինչև 30 կիլո միջինը ստանում ենք։ 2004 թվականից մեղվապահարան ժամանակավոր բնակիչ է Թումանյանում, ասում է տաք եղանակը նպաստավոր է մեղվա ընտանիքների բազմացման համար։ Մեր հիմնական արբյան գոտիները 2000 մետրից բարձրամեր տարածքները, սարերը, ունդի ամառանոցներ ունենք, ջրվեժ, թռչկանի ջրվեժի մոտա գտնվում, հիմնական արբյան ծաղիկներ են, խոտաբույսերի, կորնգալի, հանթափի, խառը, շատ ծաղիկներ կան, շատ բուսատեսակը զարգացած է մեր մոտ։ Մեղվապահը 100-ից ավելի մեղվա ընտանիքներ ունի, ավելին էլ կարող է ունենալ, սակայն նույնիսկ այս դեպքում սպառման խնդիր է ունենում, տեղի շուկան փոքր է, մեղվաբուծությամբ զբաղվողները շատ։ Եթե ունենք 200, ունենք 100 մեղ ու չենք կարող մեղրը վաճառենք, ինչի՞ մար 200 հատ ունենանք, շուկա չունենք, եթե շուկա ունենանք, շատ կունենանք, շատ լավ զարգանում է մեր մոտ, բաբշետը մեր մարզը, եթե կազմակերպ են մեղրը արտահանել, շատ լավ կլինի, եթե չէ, 300 կիլոյի չափ մնացել է վաճառքից, դա էլ իրանց ենք կերակրում գառնանը։ Մեղվապահությունն Արայի համար ոչ միայն սիրելի գործ է, այլև կյանքի անբաժանելի մասն է դարձել, ունեցած հմտություններն ու փորձն էլ հնարավորություն են տալիս նոր մեթոդներ կիրառելով բարձրացնել այս գործի արդյունավետությունը։ Կոչվում է, նու հատուկ ցանց է ինքը, մեղուների գողությունները կանխելու համար, էֆեկտիվ է, շատ գառնան, շուտ գառնանա և աշնանա, որ դաշտը բերչիլն է, իրանք գողությունները սկսվում է, մեկը մեկից գողանում են, վերջը իրար սպանում են, գողությունները կանխելու համար այս ցանցը, ցելաֆոնա քաշած։ Մայիսի վերջին մեղվապահը մեղվա ընտանիքների հետ կրկին տեղափոխվելու է մեծ պարնի, իսկ այնտեղից մեկ այլ հեռավոր արոտավայր, որպիսի ժրաջան միջատները հնարավորություն ունենան աշխատելու։ Մերիկոլոլյան, Վահե Աղամյան, Լուրեր։